Միացից որը մեկը չեր մտածում, որ հարաբերական կուսակցությունը կդառնա իրենց հիմնական հակառակորդը։ Չեն մտածում, որտեղ չգիտեին, թե որտեղից է գալիս հարաբերական կուսակցության արմատները։ Հարաբերական կուսակցության հիմնադիրները դեռ խորհրդային տարիներին ընդդիմություն են եղել ամենադաժան պայմաններում, պայքարել են մեր ժողովրդի ու մեր հայրենիքի ազատության համար։ Եվ ես առավելքան համոզված եմ, եթե իրանք հասկանային, որ հարաբերական կուսակցությունը իր այսօրվա ներկայացուցիչների մեջ պահում է այդ մեծ հանրապետականների էությունը, իրենք շատ ավելի զգուշավոր կլինեին։ Եվ այն, ինչ որ այսօր անում է պարոն Աշոտյանը, դա ըստ էության ինքը դեռով ապացուցում է, որ ոչ միայն ինքը ժառանգորդն է, այլև փորձում է ավելի մեծ մասշտաբով, ավելի խորը գիտական պաշարով պայքարել մեր ժողովրդի տարբեր հատվածների, ոչ միայն Հայաստանի, այլև Արցախի ազատության վերականգնման համար։ Ես առավելքան համոզված եմ, որ այս պայքարը հաջողվելու է, որովհետև օր-օր մեծանում է աջակցությունը մեր ժողովրդի, օր-օր ժողովրդի ավելի լայն զարգացներ են հասկանում, որ այս ապիկարների, այս դավաճանների, թուրքադրբիջանական գործակալների մնալը իշխանության ավելի նոր աղետների է բերում։ Եվ այդ աղետները ընդհանրական չեն, դրանք վերաբերում են մեր յուրաքանչյուր քաղաքացու, մեր յուրաքանչյուր ընտանիքի։ Եվ երբ այդ կուտակումը հասնի բավական բարձր մակարդակի, ապա ես առավելքան համոզված եմ, որ կլինեն նաև նվիրյալներ, որոնք ոչինչ չեն խնայի, որպեսզի այս սերկաներին մենք հեռացնենք։ Եվ այդ գործի համար չափազանց մեծ աշխատանք է կատարում պարոն Աշոտյանը։ Կատարել է մինչև հիմա, և այսօր այդ աշխատանքը էլ ավելի արդյական է, էլ ավելի հրամայական։ Ես կարծում եմ, որ մեր այս պայքարը առավելքան համոզված եմ, չեմ կարծում, համոզված եմ հաջողություն ունենալու։ Երբ այդ օրը երբ գա, ես կարծում եմ, մենք բոլորս կհասկանանք, որ այդ մեծ հաջողության մեջ իր անուրադալի ներդրումն ունի նաև պարոն Աշոտյանը։ Ազատություն պարոն Աշոտյանին։